սարգելի բարեկամներ, կադրում եւ կադրից դուր շարքի հեղինակ Գարիկ Հազարյանն է ձեզ ողջունում։ Այսօրվա մեր թողարկումը նվիրված է հեռուստատեսության հիմնադիրներից մեկին, Զավեն Հովանեսյանին, որին մենք բոլորս շատ սիրով միշտ անվանել ու անվանում ենք Զավեն Իվանովիչ։ Մեր նախնական զրույցների ժամանակ պարզվեց, որ Զավեն Իվանովիչը չնայած արդեն շատ երկար տարիներ ապրում է Հայաստանում, խոսում և մտածում է ռուսերեն, և դա է պատճառը, որ հարցազրույցը, որը վարում եմ Զավեն Հովանեսյանի հետ, հայերեն է և ռուսերեն, Զավեն Իվանովիչը պատասխանում է ռուսերեն, ինձ թվում է բոլորդ հասկանում եք այդ լեզուն։ Տարեց տարի ցավոք նոսրանում են հեռուստատեսյան հիմնադիրների շարքերը, և այսօր մենք զրուցում ենք նրանցից մեկի, Զավեն Իվանովիչ Հովանեսյանի հետ, և բնական է, Զավեն Իվանովիչ, դուք այսօր ուզենաք այս հաղորդման ընթացքում, որը նվիրված է ձեզ, հիշել ձեր գործընկերներին, նրանց, ում հետ դուք արել եք ձեր առաջին քայլերը։ Из тех, которые мы начинали первую программу, первую передачу армянского телевидения, сегодня осталось нас всего 10 человек. Не хочу выделять кого-нибудь из них. Ко всем я отношусь очень хорошо, желаю всем им здоровья, счастья, долгих лет жизни. Об ушедших я бы хотел сказать. Это прежде всего основатель армянского телевидения и первый директор телестудии Нерсес Усканч Каграманов. Первый главный режиссер Марат Гургенич Мариносян. Мартин Аветисян, которому я обязан тем, что вместо мускомедии я попал на телевидение. Это по его совету было. Но особо я хочу сказать о Рачике Мелконяне. Это мой лучший друг за всю мою жизнь. Я ему очень многим обязан тем, что я узнал, что такое настоящая дружба, настоящий преданный друг. Я его никогда... Он для меня был всегда примером во всем. В дружбе, в жизни, в работе. Вот на этом снимке... Это его последний снимок. Последний снимок в его жизни. За несколько дней до смерти здесь он снялся вместе со своей любимой внучкой. Рачик Мелконян был из тех людей, с кем, выражаясь армейским языком, я пошел бы в любую разведку. До сих пор, уже 13 лет прошло после его смерти, я поддерживаю связь с его семьей. Я не забываю его жену, детей. Արվեստի վաստակավոր գործիչ, ռեժիսոր Ժիրայր Ավետիսյանը Հայաստանի հեռուստատեսության հիմնադիրներից է, այսօր նա իր խոսքն է ասում Զավեն Հովանեսյանի մասին։ Այսօր մենք պայմանավորվեցինք Գարիկ ջան, որ պետք է հանդիպենք ժամը 11-ին, իսկ ես եկա 11-ին սկսի։ Սա իմ ծրվածության, ասենք, էլի հերթական արտահայտությունն է։ Զբաղվել էի ուրիշ բաների գրում և հանկարծ հիշեցի, որ ախր ես տեղ հանդիպում։ Ես սրան ուզում եմ ուրեմն հակադրել իմ և Զավենի այս առումով, մենք Զավենին համարում էին ամենապունկտուալը, որովհետև ես հիշում եմ Ներսես Կագրամանովի մի օր առաջ հայտարարությունը, որ եթե ուզում եք Զավենին ճանաչել, ապա նրա պունկտուալությամբ կարելի ձեր ժամացույցները ուղղել։ Դա պարադոքս է, էլի այսինքն, երևույթ, որը եւ ամբողջ իր կյանքում երբեք որևէ վայրկյան, որևէ տեղ, որևէ բանից ուշանալ, կամ ասենք թե սխալվել, շատ պունկտուալ, ճշգրիտ, լրիվ ճշգրիտ։ Ու Զավենին հեռուստատեսության առաջին սկզբնավորման օրերին այդ մի փոքր խումբ ենտուզիաստները, որ հավաքվել էին Հայկական հեռուստատեսություն հիմնադրելու,
Զավենը հնչյունային օպերատոր էր, այսինքն պետք է աշխատեր մագնիտոֆոնների վրա։ Մոսկվայից ուղարկել էին մի կոմպլեկտ, այսինքն երկու մագնիտոֆոն, մեզերից են ծանր մեծ, բայց աշխատված, արդեն ծառայած, ժանգոտ, ոչ մի բանը չի աշխատում։ Մենք մեզ էլ եթերին դուրս գալու ամսի 29-ին պիտի բացվեր, առաջին հաղորդումը պիտի ես վարեի, ու պատրաստում ենք, որ երաշտություն պիտի գնա այնտեղ, բան պիտի գնա, եւ պիտի ձայնագրվի որոշմաներ տեխնիկների հետ, հատկապես այն ժամանակ ԱՍԲ-ի մեր սիրելի Բելուբեկովը, Աշոտ Բելուբեկովը, ուրեմն Աշոտի եւ մի քանի ուրիշների հետ միասին Զավենը նվիրվեց այդ գործին։ Ամբողջ երկու մագնիտոֆոնները լրիվ քանդեցին, քանդեցին, լվացին, մաքրեցին, ճշտեցին, ուղղեցին, հավաքեցին, միացրեցին, այդ միացման ժամանակ դու միայն պիտի տեսնեիք։ Զավենը տեղից վեր թռավ երկինք եւ ռուսերեն ասեց. Товарищи, крутится. Դիսկերը պատպում են, էլի, սա մի հրաշք էր, տրոֆեի, որ տեսնեիր, թե դա ինչ ցնծության մեջ էր։ Սա միայն շատ նվիրված, շատ սիրող, իրոք մարդ պիտի լինի, որ առաջին անգամ ըստ օրինաբանակից նոր էր զորացրվել եկել եւ զինվորական ծառայության հետքը, որ ասում են կարգապահ, կարգապահության հետքը վրան կար, բայց այդպես մի անգամից ասենք փոխվել ծառայությունից հետո, նվիրվել հեռուստատեսությանը, այդքան նվիրվել, ինչպես նայեր, սա իհարկե մեզ հիացնում էր եւ զարմանք էր պատճառում։ Բոլորը չէի, որ այդպես, բայց հիմնական մեր աշխատողները իհարկե բոլորն էլ ենթուզիաստ էին, շատ անկեղծ տղայ, շատ շատ, եւ տարօրինակ կերպով բազմակողմանի ուներ հետաքրքրության շրջանակները բավական մեծ էին, չզարմանաք, որ ասենք նաեւ նա զբաղվում էր երաժշտական ձևավորումներով երկար տարիներ, եւ ինձ մոտ, իմ ֆիլմերում, մի քանի ֆիլմերի երաժշտական ձևավորող, այդ սկզբնական շրջանում, եւ որ առաջին ֆիլմերն էին նկարում հեռուստատեսային մեզ մոտ Հայաստանի, այդ ֆիլմերի ձայնագրողը էլի եղել է Զավենը, եւ աշխատել է, ինչպես ասեմ, ընտրության էնպիսի հնարավորություններ տալիս, ասենք ոչ թե մի հատ բան բերում էր, կամ երկուսը, մի 5, 6, 7 ժայգոյս լսենք, նայենք, լսում էինք, փորձում էինք, սա ի վերջո գալիս էինք, հանգում էինք որևէ մի տարբերակի, որը ավելի մոտիկ էր։ Սա էլ էլի նրա ոգևորությունների ինչ-որ մի շրջանակ էր իր համար երաժշտության հետ կապված, եւ հետագայում էլ, որքան ես հիշում եմ, այդ վերջի տարիներին նա երաժշտական հաղորդումներ էր պատրաստում, արդեն որպես հեղինակ, տակիչ էր, եւ հեղինակ էր ինքը, եւ բավական հետաքրքիր, շատ հաճելի հետաքրքիր հաղորդումներ է կազմակերպել, սա նրա այս երաժշտական մոտ։ Հետո ադմինիստրատիվ աշխատանք, գիտեք, որ նա եղավ մեր կոմիտեի կադրերի պաշտոն, եւ էլի այնտեղ է կարգի բերել, այդ կարտատեկա եւ այլ, այսինքն որտեղ որ Զավենին դնեիր, նա իրեն գտնում էր այնտեղ եւ նվիրում էր ամենայն բացարձակապես, ոչ մի բան նրան չէր կարող խանգարել իր նվիրվածությանը, նա պիտի, եթե ես չգիտեմ, այն ժամանակ դու երևի շատ երիտասարդ էիր, երբ որ Տիգրան Պետրոսյանի մրցաշարն էր գնում, այսինքն չեմպիոնության, Զավենը մեր միակ տեղեկատուն էր այդ ժամանակ, նա ամեն տեղ, եւ Մոսկվա էր զանգ տալիս, եւ այստեղ էր հանդիպում, բոլորիս ինֆորմացիա էր ընդունում, ինչպիսի բան կատարվեց, ով որտեղ եղավ, այս պաուզանի, այս մի Նիչյանի չի համար արեց, գալիս էր շախմատի ուրեմն պարտիաներն էր մեկնաբանում, եւ ինչ ոգեորությամբ, նրա մոտ այսպիսի մի բան էր, մի բնավորություն էր կա, եթե որևէ բանի մասին պիտի պատմի, ապա դրան արտահայտչա ձևը ոստկումով պիտի լինի, ոգեորությամբ, ուղղակի պայթում էր, ցնծում էր, էլի ինչ ուզում էր լինել, ամենահասարակ բանը կարող էր այնպես մատուցել կեզ, այսինքն այնպես, ինչպես ինքը զգում է, դիմացին էլ ուրախանում էր, որ շփվում ես այդքան տեմպերամենտով, ուզմունքով, իր տպավորություններով, անով հետաքրքի երիտասարդի հետ։ Ինձ համար անակնկալ էր իմանալ, որ գոյություն ունի Հայաստանի հեռուստատեսության հիմնադիրների խորհուրդ, և հաճելի է, որ այդ խորհրդի նախագահը դուք եք։
Արդյոք երբ է կազմակերպվել այդ խորհուրդը եւ ով էր նախաձեռնողը? Да, такой совет существует уже 30 лет. Впервые, когда отмечали десятилетие со дня создания армянского телевидения, Мерсис Каграманов предложил создать такой совет. Я, когда услышал об этом, первая моя мысль была предложить на должность председателя этого совета Рачика Мелконяна. Но Рачик Мелконян меня опередил. Как только Каграманов закончил свое слово, он встал и предложил мою кандидатуру. Не успел я даже рта открыть, он уже предложил. Каграманов тут же поддержал, сказал, что очень хорошая кандидатура. В общем, вот так я прошел. Единогласно был назначен председателем совета основателей, не ветеранов, потом уже стало и ветеранов, основателей армянского телевидения. Потом мы каждые 10 лет на наших встречах в банкетном зале гостиницы «Армения» избирали нового председателя, и меня снова переизбирали, и так каждые 10 лет. И вот уже 30 лет исполнилось, как я эту должность веду. В основном мы ветеранами занимаемся, их личными, семейными делами. Узнаем, если кто-то болен, мы идем на помощь, сколько может, материально, морально поддерживаем. Дни рождения встречаем друг у друга. Вот такие. Раньше начальство помогало нам финансово, вот, и правком помогал нам. Сейчас до нас никому дела нет. Такие отношения рыночные, так сказать, да. Ну вот мы и в рыночных отношениях сами укладываемся. А нас руководство уже не помнит, тем более новое руководство. Никто о нас не вспоминает. Как жили мы последние годы, так и продолжаем жить, опираясь только на свои силы и возможности. Զավեն Իվանիչի համար ավելի կարևոր բան, քան ընկերություն, իմ կարծիքով չկա. Մի մարդ, որը երթվում է ընկերությամբ, մի մարդ, որը հավատում է ընկերությանը, մի մարդ, որը չի ներում ընկերության դավաճանության համար, սա ամբողջը Զավեն Իվանիչն է. Գիտեք, կադրերի բաժնի վարիչ, հսկայական պատասխանատու գործ. Ես անմիջապես զգացի նրա ավակ ընկերոջ ճիշտ խորհուրդ տալու վերաբերմունքը իմ նկատմամբ. Դե անփորձ էի ես, սխալներ կարող էի ավելի շատ անել, եթե Զավեն Իվանիչը չլիներ. Մենք բարեկամացանք. Անցան տարիներ, ես տեղափոխվեցի Երևան ստուդիա, բայց հետո նորից վերադարձա այստեղ. Մեր տարիների ընթացքում Զավեն Իվանիչի հետ մեր բարեկամությունը շարունակվում էր. Եվ ոչ միայն իմը. Նա գիտեր ընտրել, նա գիտեր պահել բարեկամությունն ու ընկերությունը. Ես ասում եմ գիտեր, մի քիչ սխալ ստացվեց, անցյալ կատարյալով չի դա. Նա հիմա էլ է այդպիսին, չնայած մեր հեռուստատես, մեր ռադիոյում չի աշխատում արդեն, ազատ թղթակից է, շատ ափսոս, դա շատ կրթված, գիտակ մարդ է և կարող է շատ օգուտ բերել. Եվ մյուս կողմից երբեք չունի իր մեջ այսպիսի շատերին, մեզանից շատերին բնորոշ գոռոզությունը, այսպես ասեմ, կամ մեծամտությունը, թե ահա մենք այսպես ենք եղել, մենք վետերաններ ենք եւ այլն եւ այլն, ամեն ինչ եղել է. Մարդը բանակից սպայական վիճակով վերադարձել է Հայաստան եւ աշխատել է մեր մշակույթի, մեր ռադիոյի եւ հեռուստատեսության համար. Զավեն Իվանիչ, իսկ ինչպես դուք եկաք հեռուստատեսություն? О, это интересная история. После демобилизации советской армии, я прослужил в армии 10 лет, был офицером, капитаном, я демобилизовался в 56 году. Я приехал в Ереван, где уже жили моя мать, мои три сестры и брат.
Я приехал сюда, и меня направили в Министерство культуры для устройства на работу. Вот. Там мне предложили, узнав о том, что я был политработником в армии, предложили Министерство культуры. В Министерстве культуры мне дали направление в театр мускомедии, помощником режиссера. Я думал, это такая большая, солидная должность, помощник режиссера. Я говорю, у меня нет образования, как я смогу? Ничего, говорит, справитесь, ничего страшного, там помогут. Вот. И вот, когда я пошел в театр мускомедии, я случайно встретился с Мартыном Аветисяном. Он узнал, в чем дело, я еще был в форме. Сказал, что я не советую вам на эту работу. Это мальчик на побегушках. Он, что вы говорите? Говорит, да, мальчик на побегушках. Лучше, говорит, потерпите 2-3 месяца, телевидение открывается. Вот туда попросите, чтобы вас назначили. Я пошел к министру культуры, Шагинян был тогда, Андроник Джамшудович. Я попросил его, чтобы меня оставили для телевидения. Он сказал, ну, вам придется ждать, я сказал, подожду. И вот прошло еще несколько месяцев, и мне направили на телевидение, о чем я никогда не жалел, всю жизнь был предан телевидению, даже когда я окончил институт в Ереване. Русский педагогический институт. Мне хотели оставить преподавателем в институте, а я отказался, потому что я не мог порвать с телевидением. Вот даже там удивились, слушайте, у вас такая возможность блестящая, вы защитите диссертацию, останетесь преподавателем. Я сказал, нет, я не смогу, без телевидения я не смогу, я не жалею о том, что отказался от преподавательской работы в институте и от всех других предложений. И до самой пенсии, до 89 года, я сделал все, что я мог отдать своему любимому телевидению. Դուք այս տարիների ընթացքում զբաղեցրել եք բազմաթիվ պաշտոններ. Սկսել եք որպես հնչյունային օպերատոր. Հետո աշխատել եք հնչյունային ռեժիսոր, երաժշտական ձևավորող, գլխավոր հնչյունային ռեժիսոր, մեր ռուսատեսյան և ռադիոհաղորդումների պետական կոմիտեի կադրերի բաժնի վարիչ, հեռուստակենտրոնի տնօրենի տեղակալ և սեփական թղթակից. Այդ պաշտոններից ո՞ր մեկն էր ձեզ ավելի մոտ և ո՞ր տարիներն եք դուք հիշում ավելի մեծ սիրով. Да, действительно, я много должностей прошел за эти 40 лет, но для меня самыми, конечно, памятными и любимыми остались те годы, когда я работал звукооператором и звукорежиссером. Несмотря на то, что помимо этого были более высокие должности, вот эти годы, когда я был звукооператором простым, потом звукорежиссером, и главным звукорежиссером, это были самые мои дорогие годы. Как я стал звукооператором, я стал сразу, с первого дня приема на работу. Как я стал звукорежиссером? Однажды, во время парада, это был 57-й уже год, во время Первомайского парада, Григорий Яковлевич Ирамджан и я работали наверху в это время. И, значит, он принес с радио шум «Ура», шумовое оформление «Ура». Я говорю, Григорий Яковлевич, для чего это? Он говорит, как Романов приказал, чтобы во время парада, когда будут давать эти лозунги, чтобы мы отсюда дополнительно включали «Ура». Я говорю, я это не буду включать. Вот как не будешь включать? Как Романов сказал, я говорю, я не буду включать это. Он, значит, побледнел, но он не верил, что я это не сделал. И вот когда с площади эти лозунги пошли, слава коммунистической партии, слава и прочее,
Ирамджан говорит, давай эти шумы. Я сказал, я не включу этот шум. Григорий, я говорю. Вдруг снизу звонят, как Роман звонит. Почему вы не даете шумы? Я сказал, я не... Ирамджан говорит, что Завен не дает эти ключи. Дайте Завену. Я взял, он говорит, Завен, что ты делаешь? Ты меня угробишь, говорит, включай эти шумы. Я говорю, Мерсес Усканович, если даже вы меня уволите с работы, я не дам. Давайте нормально, как идет. Зачем, я говорю, это естественно, это? Зачем с нашей стороны? Завен, завтра утром ты будь у меня, и без всякого заявления, я тебя увольняю с работы. Я сказал, хорошо, но сегодня я не дам этот шум. Так этот парад, демонстрации так прошли. На следующий день утром я и Ирамджан пошли на ковер к Агроманову. Я говорю, Григорий Алексеевич, вы останетесь, я первый зайду. Он сказал, хорошо. Я зашел, смотрю, как у Кагроманова не такое настроение, какое я ожидал увидеть. Он улыбается. Он сказал, Завен, дорогой, ты знаешь, я при ком звонил? При мне был секретарь ЦК по идеологии, говорит. Это я при нем сказал, что я тебя уволю с работы и прочее, чтобы как-то оправдать это. Я говорю, ну, что теперь я должен уйти? Говорит, да ну что ты, говорит, я дам сейчас приказ, строгий выговор с последним предупреждением, отправлю это в ЦК, в личное твое дело не пойдет, иди работай. Пожал мне руку вот так, посмотрел, говорит, я тебя еще больше зауважал, иди работай. Буквально через неделю он дал приказ о моем переводе на должность звукорежиссера. Инчнес Калебус, Зер Хамас, Ашхатан Кимеч, Ев Мартумеч. Для меня, прежде всего, я в человеке, в любом человеке, хотел видеть, прежде всего, порядочного человека. Даже если в профессиональном отношении он где-то, ну, имел недостатки, но если я видел, что он хороший человек, я уже мог бы идти на уступки других вопросов. Вот у меня в звукорежиссерской группе все те ребята и девушки, которые работали у меня, я их подбирал прежде всего по принципу порядочности. Хороший человек. Порядочный человек – это уже все для меня было. А остальное уже дело техники, можно было уже по ходу работаю уже наверстать. Если я замечал за кем-нибудь из них малейшую непорядочность, он уже у меня не мог работать. И когда в отделе кадров я работал, много лет работал начальником отдела кадров, и там тоже я не только смотрел на его анкеты, которые он приносил, на его прошлые биографии, а с моего личного разговора с ним, я уже мог себе составить картину, этот человек стоит того, чтобы его принять на работу к нам или нет. Не знаю, какое-то третье чувство мне всегда подсказывало, и я редко когда ошибался. А если я ошибался, то это мне стоило очень многих таких неприятных минут, но это, слава Богу, такого было меньше. Արվեստի վաստակարգործիչ, կոմպոզիտոր Ադամ Խուդոյանը հեռուստատեսան նվիրյալներից է, երկար տարիներ աշխատել է Հայաստանի հեռուստատեսությունում և աշխատել է բնականը նաև Զավեն Հովանիսյանի հետ, նրա վաղեմի բարեկամներից է. Ես մեծ սիրով դիվասեմ Զավեն Հովանիսյանի մասին, որովհետև նա մի ազնիվ, իսկականից նվիրյալ, լավ ընկերներից էին հին, մենք դեռ կոմպոզիտների տանը միասին ենք աշխատել, երբ որ ես կոմպոզիտների տան դիրեկտորն էի, և այնտեղ մենք ունենք ապարատուրա, որով մենք հյուրերին ցույց ենք տալիս մեր երաժշտությունը, և Զավեն աշխատում էր ինձ որպես ինժունային օպերատոր. Այսպես մենք բարեկամացանք, հետագայում նա տեղափոխվեց
հերոստատեսություն, զուգորը իշտոր էր աշխատում, հետագայում ես էլ եկա, ձելեսուդյային ծրավիրեցին, եկա ենտեղ, ես եթե չեմ սխալվում 64 տվականին, և այդ 64 տվականից մի ատեղ աշխատել էինք, մինչև ես անցա թոշակին, դա արդեն 80 թիվներ, 81 թիվներ, այնպես որ Զավենի հետ մենք շատ երկար տարիներ շփվել ենք, իրեն դրսևորեց բոլոր ասպարեզներում հրաշալի, անբասիր, մաքուր սրտով, շատ բարի, ընկերասեր, մարդկանց միշտ լավություն անող, ես կուզեի Զավենի նման աշխատող և ընկեր և մարդ շատ լիներ, որ շատ լիներ, մեր կյանքն ավելի լավ կլիներ։ Իսկ հիմա հանդիպում եք? Հանդիպում ենք էլ Զավենի ամենասիրացոսն է Կլյանուս, Կլյանուս է, սա իմիջալից, երբ որ մենք իմ 60-ամյակը լրացավ իր անցատոշակի, հրավիրեցի լավ ընկերներիս իմ տունը, կոմպոզիտորների տանը, և որոնց թվում և Զավեններ, Գուրգեններ, մեր Վիկտոր Բալայանը, որ այնպես շատ լավ ժամանակ անցկացրեցինք, և հենց այդ ժամանակից էլ ես Զավենի մասին միշտ լավն եմ մտածել, լավն եմ տեսել, լավն եմ զգացել։ Զավեն Իվանիչը Ղարաբաղցի է, Բերդաձոր գյուղից է նրա ծնողները, հայրը, և այդ համառությունը, որը ունի Զավեն Իվանիչը, իր սկզբունքներին հավատարիմ լինելը, նա գիտեք, թեթև սոլիկ, թեթև ամիտ փոփոխություններ չի անում իր կարծիքներին, ես 88 թվականին երկրաշարժից առաջ դարձա ռադիո հերուստա կոմիտեի կուս կազմակերպության քարտուղարը, Զավեն Իվանիչը հետ մենք միասին էինք աշխատում, և պետք է ասեմ, որ դա այմսի տարիներ էին, որոնք ինձ համար նոր տեսանկյունից բացահայտեցին Զավեն Իվանիչի հայ մարդու կեցվածքը, կերպարը, տեսակը և սկզբունքայնությունը։ Հիշում եմ այն ամենադառ օրերին, երկրաշարժի ժամանակ ինչքան գործ նա արեց բոլորի հետ իհարկե միասին։ Ես հիշում եմ, երբ որ Ղարաբաղի հարցը բարձրացավ և Մոսկվան ամեն կերպ ճնշում էր Զավեն Իվանիչը ինչպիսի ազնվությամբ, ինչպիսի մաքրությամբ ոտքի կանգնեց, ընդվզեց այդպիսի բաների մասին, քանի անգամ նրա հարցը քննարկվել է և այստեղի ժողովներում, և քաղկոմում, և շրջկոմում, և վերջապես կենտրոնական կոմիտեում, երբ նա տոմսը դրեց և ասեց, որ ինքը չի ընդունում այն կուսակցությունը, որը հանցագործ կուսակցություն է, և ֆաշիստներից ընդամենը տարբերվում է նրանով, որ ոչնչացնում է իր սեփական ժողովրդին, համառ, ճիշտ, տրամաբանական, ես հարգում եմ նրա և բարիությունը, և միաժամանակ գերագույն պատասխանատվությունը ընկերության, ազգի, ժողովրդի հանդեպ։ Մի մարդ, ինչպես ինքն է ասում, ռուսերեն, «Я бы с ним в разведку пошёл», Կլյանուս։ Զավեն Իվանիչ, իսկ ինչ է ձեզ համար հեռուստատեսում։ Жизнь моя вся. Ну как это? Вся моя жизнь, то, что я отдал эти 40 лет телевидению, это вся моя жизнь.